Էդիտա դուք ասացիք որ ձեզ այդպես դիմեմ, մենք հասկանում ենք որ շատ ծանրաբեռնված եք այս քանի օրը ու մեր գալու ժամանակ էլ հարցազրույց եք տալիս արգենտինացի լրագրողի։ Մենակ այս օրերին է այդքան շատ հետաքրքրություն թանգարանի շուրջ, թեմայի շուրջ, թե այդ հետո նաև տարվա ընթացքում շարունակվում է։ Ինչ վերաբերում է հայ լրագրողներին, ցավոք թանգարանի գործունեության հետ կապված իրենց ուշադրությունը հիմնականում ապրիլի 24-ին ընդառաջ, ապրիլի 24-ին եւ 1-2 օր հետո է, կամ եթե ինչ-որ մի ոչ ստանդարտ լուր է պտտվում, ցեղասպանության հարցի շուրջ, այդ ժամանակ հետաքրքրությունը առաջանում է, բայց երբ որ մենք զբաղված ենք մեր ամենօրյա գործունեությամբ, որը որ անում ենք շաբաթվա մեջ 6 օր, հիմնականում այդպես հետաքրքրություն չի առաջացնում ցավոք։ Բայց թանգարանում նորություններ լինում են, մենք գիտենք որ նոր ցուցադրություն ունեք, անպայման գնալու ենք այնտեղ նաև նկարահանենք ու դա պարբերական բնույթ ունի։ Այո, եւ ոչ միայն ցուցադրություններ, քանի որ մեր թանգարանը ոչ միայն թանգարան է, այլ թանգարան ինստիտուտ, ինչը նշանակում է, որ նաև հետազոտական մաս ունենք, գիտնականներ, ովքեր աշխատում են, դա պարբերաբար գրքեր են հրապարակվում, ամսագրեր, գիտաժողովներ են կանում միջազգային, կրթական ծրագրեր, այսինքն թանգարան ինստիտուտի առօրյան բավական տարբեր է եւ հետաքրքրություն իրականում կարող է առաջացնել ամբողջ տարվա ընթացքում, նաեւ կապված հուշահամալիրի այցելությունների հետ, մեր տուրիստների աշխարհագրության, այսինքն իրականում հետաքրքրություն ամբողջ տարվա ընթացքում կարելի է գտնել ցանկության պարագայում։ Տեսեք, ինձ շատ հետաքրքիր է հոգեբանական կողմը, թե որպես այցելու, բայց նաև ձեր դեպքում, հա, որպես տնօրեն, որովհետև ինքը սովորական թանգարան չի ու ինձ թվում է դժվար է անալոգիա տանել, էլի։ Դուք հոգեբանորեն, հա, աշխատանքի գալուց ինչ որ յուրահատուկ պատրաստություն, ինչ որ յուրահատուկ տրամադրվածություն ունենում եք, որպեսզի մի կողմից որ պրոֆեսիոնալ մոտենաք հարցին, բայց մյուս կողմից էլ ինքը շատ ծանր թեմա է ու ամեն օր այստեղ լինելը ինձ թվում է հեշտ չի։ Իրականում բավական բարդ է հոգեբանական առումով եւ հիմա խոսեմ ոչ միայն իմ մասին, այլ մեր բոլոր աշխատակիցների, սովորաբար երբ որ քննարկում ենք, հետեւյալ միտքն է հնչում, որ սա ոչ թե աշխատանք է մեր համար, այլ առաքելություն ու դա թանգարան ինստիտուտի բոլոր աշխատակիցների համար է, այսինքն գալիս են այն մտքով, որ մենք այստեղ առաքելություն ենք անում, ոչ թե աշխատանք, հոգեբանական պահը միշտ կա եւ հատկապես եւ գործ ունենք վկայությունների հետ, հուշագրությունների հետ եւ արդեն անձնական պատմություններ են դրանք, այլ ավելի դժվար է լինում, շատ հաճախ ուղղակի կարող ենք հուզվել եւ շատ բնական է դա։ Գիտական աշխատանքի ժամանակ, երբ որ ասենք հոդվածներ եւ գրքեր ես կարդում, դա ավելի հեշտ է, քանի որ արդեն մշակված ինֆորմացիա է, բայց ինչպես նշեցի, արդեն այդ հուշերի հետ աշխատելը մեծ հոգեբանական ճնշում է բոլորիս համար, բայց քանի որ գալիս ենք առաքելության գիտակցմամբ, հաղթահարում ենք նաև բոլոր այդ դժվարությունները, 2020 թվականից հետո էր բավական ծանր այստեղ բոլորի համար, Արցախում տեղի ունեցած բռնությունների, նաև բռնի տեղահանման արդյունքում մի պահ բոլորը հարց էին տալիս, թե ինչու ենք աշխատում ցեղասպանության թանգարանում, եթե մեր ժողովրդի հետ նման արդյունք ունեցանք երկրորդ անգամ, եւ դժվարություններ շատ կային հենց այդ պահին, հետո նորից այդ առաքելության զգացողությունը վերադարձավ ու բոլորս հասկացանք, որ էլի պետք է շարունակենք մեր պայքարը կրթելու, տարածելու հայոց ցեղասպանության մասին գիտելիքը, որպեսզի հիմնական առաքելությամբ թույլ չտանք նոր ցեղասպանությունների իրագործումը։ Ինչն է ձեզ օգնում, որպեսզի հոգեբանորեն հաղթահարեք դա, հա, ինչ որ մեթոդ ունեք կամ մեթոդը դա այն է, որ մենք կարևոր գործ ենք անում եւ ոչ միայն հայ ազգի համար, այլ համամարտկային նշանակության գործ ենք անում եւ մեր տպագրություններով եւ մեր ցուցադրություններով աշխարհին նախ եւ առաջ ցույց ենք տալի մեր պատմությունը, բայց ինչպես արդեն նշեցի, նաև համամարտկային ինչ-որ արժեքներ ենք տալիս մարդու իրավունքների վերաբերյալ, մարդկային արժանապատվության, մարդկային կյանքի կարևորության եւ նաև ուզում ենք հույս դնել մեր հասարակությունների վրա, ոչ միայն հայկական, այլ տարբեր երկրների, որ իրենք, քանի որ ցեղասպանության հարցը շատ քաղաքականացված է, կարողանանք հաղթահարել այդ քաղաքական պահը եւ մեր բոլորի ձայնը որպես հասարակություն լսելի լինի եւ կարողանանք այդ քաղաքական
տեղական դժվարությունները հաղթահարել եւ ինչ որ արդյունքի հասնել։ Հիմնական մղիչ ուժը դա է։ Այստեղ շատ առարկաներ կան, ասացիք, որ նաև նախորդ տնօրեններից են մնացել, ձերը հիմնականում գրքերն են, բայց առանձնանում է նաև Նենսի Փելոսիի նվերը։ Հա, ինքը, այսինքն այցելեց այստեղ, զրուցեցիք ու ինչի հենց այսպիսի նվեր տվեց ձեզ։ Այստեղ տեսնում եք տարբեր նվերներ, եթե այդպես կարելի է ասել, որոնք իրականում Թանգարան ինստիտուտի համար են նախատեսված, ոչ թե տնօրենի։ Նենսի Փելոսի նվերը, այո, խիստ կարևորվում ու առանձնանում է բոլորի մեջ։ Բոլորս գիտենք իր կարևոր ներդրումը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Հայոց ցեղասպանության ճանաչման հետ կապված եւ երբ որ այցելեց հուշահամալիր, նաև կարճ պտույտ ունեցանք ցեղասպանության թանգարանում, թեև ես այդ ժամանակ դեռ գիտության գծով փոխտնօրեն էի, բայց քանի որ մեր տնօրենը գործուղման մեջ էր, ինձ բախտ վիճակվեց դիմավորելու Տիկին Փելոսիին եւ բավական հիշարժան ու հուզումնալից պահեր, ինքը նույնպես շատ հուզված էր եւ սա կարծում եմ իր անձնական որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի ներկայացուցիչ իր հուշանվերն է, որը որ հանձնում է սովորաբար նման այցելությունների ժամանակ եւ այդպես պատվավոր տեղ ունի այս հուշանվերների դարակների մեջ։ Մեկ էլ սենյակում շատ հետաքրքիր էր գորգը պատին կախված, հա նախապես ասացիք, խնդրեմ ես մեկ անգամ ասեք ինչ գորգ է սա։ Այո, իրականում այս աշխատասենյակում երևի ամեն ինչ որ պատմություն ունի եւ այս գորգը ինքը կարևոր պատմություն ունեցող առարկաներից է, գործված է հայ որբուհիների կողմից Ղազիրի որբանոցում եւ նվիրատվություն է Հայոց ցեղասպանության թանգարանին։ Մենք այստեղ մեծ արխիվ ֆոնդեր ունենք, որտեղ հավաքվում են ցեղասպանության հետ կապված տարբեր տեղեկություններ, լուսանկարներ, փաստաթղթեր, նաև այդպես անձնական իրեր եւ այս գորգը նվիրատվություններից մեկն է եւ քանի որ նվիրատուն նաև պահանջ ուներ, որ գորգը անպայման ցուցադրվի, որպեսզի մեր այցելուները նաև տեղյակ լինեն, թանգարանում այս պահին համապատասխան ցուցադրություն չկա, որպեսզի այնտեղ ցուցադրվի եւ մենք այստեղ որոշեցինք որ այս սենյակում դնել եւ բոլոր այդ այցելուները, որ գալիս են սենյակ, անպայման ծանոթանում են գորգի պատմությանը։ Այցելուների հետ կապված ձեզ քանակը բավարարում է տարվա կտրվածքով այցելուների, թե կարծում եք քիչ մարդ է գալիս։ Չէ, ես կարծում եմ, որ մեր թանգարանը մեծ այցելություններ է ունենում տարվա ընթացքում, ինչը շատ կարևոր, ողջունելի հանգամանք է, բայց նաև ձեռքներս ծալած չենք նստում, ինչպես ասում են, եւ փորձում ենք ընդլայնել մեր այցելուների ինչպես քանակը, այնպես էլ աշխարհագրությունը եւ փորձում ենք նոր հնարավորություններ տալ, այսինքն թարգմանել մեր ունեցած գրքերը կամ մեր պատկերագիրքը թանգարանի, այս վերջերս թանգարանը նաև աուդիոգիդեր ունի արդեն, ինչը մեծ ձեռքբերում ենք համարում մեր թանգարանի համար, թարգմանել տարբեր լեզուներով, որպեսզի մեր զբոսաշրջիկներին ավելի մատչելի տեղեկատվություն տանք, նաև կարծում եմ բոլորին հաճելի կլինի տեսնել, որ ցեղասպանության թանգարանում իրենց լեզվով որևէ բան կարող են իրենց առաջարկել։ Դա զբոսաշրջիկների մասով, իսկ հայաստանցի այցելուների քանակը Չէ, ցավոք սրտի հայաստանցի այցելուների քանակը մեզ բոլորովին չի բավարարում, հիմնականում հայաստանցիների այցելություն ունենում ենք ապրիլի 24-ին, երբ որ մարդիկ գալիս են իրենց հարգանքի տուրքը մատուցեն Հայոց ցեղասպանության նահատակներին, այդ օրը իջնում են թանգարան, բայց քանի որ այդ օրը ընդհանուր շատ արագ են դեպքերը զարգանում, ուղղակի պտտվում են թանգարանում հիմնականում առանց խորությամբ ծանոթանալու, այսպես կարծում եմ, որ մեր ժողովրդի մոտ նման մտայնություն կա, որ մենք ամեն ինչ գիտենք ցեղասպանության մասին, քանի որ դա նաև գրեթե բոլորի անձնական պատմություն, անձնական ցավն է, բայց մանրամասներ կան, որոնք դեռ մենք ինքներս, մեր գիտնականներ, ովքեր զբաղվում են ցեղասպանությամբ, դեռևս նոր ենք բացահայտում մեր համար, շատ այցելուներ ունենում ենք դասարանների տեսքով, երբ ուսուցիչների հետ այցելում են թանգարան, մենք կրթական ծրագրեր ունենք, երեխաները մասնակցում են մեր կրթական ծրագրերին, այդպես նաև այցելում են թանգարան, երբ անցնում են հայոց պատմության դասընթացի ընթացքում հայոց ցեղասպանության մասին 8-րդ դասարանում կամ ավելի բարձր, բայց փորձում ենք նաև մեր ուսանողներին, աշակերտներին ընդգրկելու համար թանգարանում տարբեր
նոր ծրագրեր այսպես ասած առաջարկել, օրինակ այս պահին մտածում ենք անիմացիոն ֆիլմ նկարել, որ երեխաներին, ովքեր այս թվային տեխնոլոգիաների դարում սիրում են նման բաներ, կարողանանք հետաքրքրություն առաջացնել։ Մի ծրագիր էլ ունենք, թեև դեռ շատ նախնական փուլում է, ուզում ենք թվային սենյակ այսպես մի բան ստեղծել թանգարանի ներսում եւ օգտագործել այն հնարավորությունները, որ այսօր արհեստական բանականությունը եւ մյուս թվային գործիքները տալիս են, որպեսզի երեխաներին կարողանանք բերել թանգարան։ Այ ինչ է ասում նաև այցելուների հոգեբանության տեսանկյունից, որովհետև մի կողմից շատ ցավալի է, որ հայաստանցիներ քիչ են գալի, բայց մյուս կողմից հոգեբանորեն կարող ես հասկանալ, որովհետև թանգարանը սովորաբար դա ժամանցի միջոց է, մարդիկ գնում են թանգարան ժամանակ անցկացնելու, այս թանգարանի մասին չի կարելի այդպիսի բան ասել ու այդպես մոտենալ, դրա համար մարդիկ գուցե խուսափում են այդ ծանր վերապրումներից, առանց այդ էլ մենք բոլորս մանկուց գիտենք, դա մեր հետ է միշտ ու մի հատ էլ գալ նորից այդ ամեն ինչը վերապրել, այդ տեսանկյունից ոնց պետք է արվի, որպեսզի համ մարդը կարողանա մի քիչ թեթևությամբ ստեղ գա պայմանական եմ ասում թեթևությամբ, հարաբերական թեթևությամբ ու համ էլ ապահովի այդ քանակը հայաստանցիների ստեղ եկող։ Ճիշտ եք ասում, թանգարանները հիմնականում զբաղմունքի, զվարճանքի վայրեր են, որպես այդպեսին, բայց նույն ժամանակ դրանք գիտելիքի ստացման վայրեր են, այսինքն ոչ դասական դպրոցից դուրս գիտելիք ստանալու եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր հայի պարտքն է հնարավորինս մանրամասն իմանալու ցեղասպանությունը, նաև ժխտողականության դեմ պայքարելու համար, քանի որ այդ գիտելիքը միայն զենք է լինելու մեր ձեռքում, որպեսզի կարողանանք հստակ պատասխաններ տալ ժխտողական թեզերին, որոնք ցավոք սրտի մինչև հիմա շրջանառվում են։ Բացի դրանից թանգարանը միայն ցավոտ պահերին չի անդրադառնում, ցեղասպանության ժամանակ մենք ունեցել ենք նաև հերոսական դրվագներ եւ մեր թանգարանում մի մեծ հատված ունենք նվիրված ինքնապաշտպանական մարտերին եւ կարծում եմ, որ թեև մենք հիմնականում Ուսալերան եւ Անի ինքնապաշտպանության մասին գիտենք, բայց այցելելով թանգարան կարող ենք իմանալ նաև այլ ինքնապաշտպանական մարտերի դրվագների մասին։ Բացի այդ, եթե մեր կրթական ծրագրերի օրինակով վերցնեմ, երբ որ անում ենք հիմնականում նպատակը նաև այդ զոհի բարդույթի հաղթահարման ուղղված քայլերն են եւ մեր ծրագրերը փորձում են երեխաներին ուշադրություն դարձնել ցեղասպանության այլ ուրեմն շեշտադրումների վրա, օրինակ սովորեցնում ենք մարդասիրություն, օրինակ սովորեցնում ենք արժեքներ, օգնելու, հասկանալու, պայքարելու, խտրականության, չարի դեմ ձայն բարձրացնելու, այսինքն դրանք նաև արժեքներ են եւ նաև եթե նայենք ինչ թեմաներ են վերցնում մեր երեխաները, մեր ամենապոպուլյար թեման դա Նեմեսիսի վերաբերյալ թեման է, որ մեր գիտաշխատողներից Ֆոնդապա Գոհար Խանոմյանն է ներկայացնում, հիմնականում շատ են ընտրում երեխաները, այդ նաև երևի այդ հաղթահարելու, այդ հերոսական պահերի զգացողությունն է, բայց այդ մասին նաև ունենք թանգարանում, այնպես որ նաև դրանց միջոցով փորձում ենք, եթե կարելի է այդ ձեր ասած հարցին այդպես պատասխանել, հաղթահարել հոգեբանական այդ ճնշվածությունները։ Նաև եթե ես իմ օրինակով վերցնեմ, չնայած շատ չեմ կարողանում հիմա մասնակցել այդ կրթական ծրագրերին, բայց ես ներկայացնում եմ հայոց ցեղասպանության իրավական հարցերը եւ ինչ եմ սովորեցնում երեխաներին, որ հայոց ցեղասպանությունը թեև ծանր հանցագործություն էր, մեր ազգային ողբերգությունը, բայց նաև հայոց ցեղասպանության պատճառով տեղի ունեցավ միջազգային իրավունքի զարգացումը եւ մենք այսօր ունենք երկու հանցագործություն, մարդկության դեմ ուղղված հանցագործություններ եւ ցեղասպանություններ, որը որ այդ երկու հանցագործություններ զարգացել են հայոց ցեղասպանության պատմական փաստի հիման վրա, ոնց որ շեշտադրումներով փորձում ենք նաեւ այլ տեսանկյուններից հարցը ներկայացնել։ Հասկացա։ Ես առաջարկում եմ մենք գնանք նոր ցուցադրության սրահ ու այնտեղ մի քիչ պատմենք ինչ ցուցադրություն է եւ նորությունը որտեղ է։ Մենք նոր ցուցադրության սրահում ենք, խնդրում եմ պատմեք ինչին է նվիրված
այս նոր ցուցադրությունը։ Ընդհանրապես Հայոց ցեղասպանության թանգարանում նման ավանդույթ կա, որ ամեն ապրիլի 24-ից առաջ նոր ժամանակավոր ցուցադրություն է բացվում։ Չնայած թանգարանը մեծ է եւ բավական շատ տեղեկատվություն կա Հայոց ցեղասպանության մասին, բայց կան մանրամասներ, որոնք մի թանգարանային ցուցադրության մեջ չենք կարող փակել եւ այդպես օգտագործում ենք այս ժամանակավոր ցուցադրությունները։ Այս տարի, քանի որ նաեւ Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցներ, մեր այս ցուցադրությունը տարբերվում է նախորդ տարիների արված ցուցադրություններից եւ իր մասշտաբով եւ գեղարվեստական լուծումներով ու նաեւ նյութով։ Այս տարվա մեր ցուցադրությունը վերնագրված էր փաստագրելով հանցագործությունը Հայոց ցեղասպանության ականատես վավերագրողները, քանի որ Հայոց ցեղասպանության ժամանակ Օսմանյան կայսրությունում էին գտնվում բազմաթիվ դիվանագետներ, հյուպատոսներ, լրագրողներ, ուղղակի ուսուցիչներ, միսիոներներ, նրանք ականատես դարձան հայ ժողովրդի կոտորածին եւ տեղահանություններին եւ նաև փաստագրեցին այդ, որոնք նաև այսօր կարևոր աղբյուրներ են հանդիսանում Հայոց ցեղասպանության ուսումնասիրությունների համար եւ նաև որպես փաստեր, որոնք օգտագործվում են։ Եվ այս ցուցադրությունով մենք որոշեցինք անդրադառնալ այդ անձանց, նպատակն էր ցույց տալ, թե որքան փաստագրված էր ցեղասպանությունը դեռևս այն իրագործման ժամանակ եւ նաև ինչպիսի մեծ աշխարհագրություն ուներ։ 60-ից ավել ականատես վավերագրողներ են ընդգրկված ցուցադրության մեջ 26 երկրներից մոտավորապես եւ այստեղ փորձել ենք նաեւ մեր հարգանքի տուրքը մատուցել այդ անձանց, ովքեր որ չնայած սահմանափակումների վավերագրեցին, գրեցին, օգնեցին, լուսանկարեցին Հայոց ցեղասպանությունը եւ այսօր որպես անհերքելի փաստեր օգտագործում ենք ինչպես մեր ուսումնասիրություններում, այնպես էլ ցեղասպանության հետ կապված տարբեր գործընթացներում։ Այստեղ անձնական իրեր կան նույնիսկ, բժշկական ոնց որ թե ինչ պատմություն ունեն։ Այո, այս ցուցափեղկում, ինչպես նաև այս պանելի վրա ներկայացված են նորվեգացի ականատես վավերագրողները։ Այստեղ անդրադարձել ենք երկու մարդու, Ֆրիդյոֆ Նանսենին եւ Բոդիլ Կատարինե Բյորնին, վերջինս միսիոներ էր, ով դեռևս մինչև Հայոց ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում էր, այնտեղ որբանոց էր բացել, նա նաև բժիշկ էր, այստեղ կարող եք տեսնել Բոդիլ Բյորնի բժշկական իրերը եւ ինչպես ցեղասպանությունից առաջ, այնպես էլ ցեղասպանությունից հետո փորձում էր օգնել հայերին եւ նրա ջանքերով հազարավոր հայ կանայք եւ երեխաներ փրկվեցին։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի մեր ֆոնդերը հարուստ են նրա անձնական իրերով, լուսանկարներով, նաև այստեղ կարող եք տեսնել Բյորնի նամակները, նրա անվանական կնիքը եւ նաև նրա օրագրությունը։ Այստեղ մի քանի փաստ կա շեշտելու կապված Բյորնի հետ։ Նախ եւ առաջ նա օրագրում էր Հայոց ցեղասպանությունը եւ մենք մոտ 6 տետր ունենք եւ ուղղակի օգտվելով առիթից ասեմ, որ շուտով կտպվի գիրքը, որը մենք նախապատրաստում ենք, հին նորվեգերենից վերջապես կարողացանք Նորվեգիայի արտաքին գործերի նախարարության ֆինանսավորմամբ թարգմանել դրանք անգլերեն եւ կարեւոր վկայություններ են Հայոց ցեղասպանության մասին։ Եվ այստեղ մենք խոսեցինք նրա անձնական նյութերի մասին, քանի որ բժիշկ էր, այստեղ կարող եք մի շարք բժշկական նյութեր տեսնել, այստեղ թոքերը լսելու բժշկական սարքն է, նաև որոշ ատամնաբուժական գործիքներ կան, ենթադրում ենք, որ նաև շատ լայն բժշկական գործունեություն է ծավալել։ Այստեղ կարող եք տեսնել Մուշի իր որբանոցի երեխաների հետ Բյորնի լուսանկարը, այո, որը արվել էր մինչև ցեղասպանությունը եւ ցավոք նրա այս որբ երեխաները ցեղասպանության ժամանակ զոհ գնացին, այստեղ իրենց տիկնիկների հետ շատ գեղեցիկ նկար է, այստեղ ունենք նաև Բոդիլ Բյորնի անձնագիրը եւ նաև նրա քթակնոցը։ Այս հարուստ ժառանգությունը մեզ հասել է Բոդիլ Բյորնի ծորից, ով որ այո, նվիրել էր այս իրերը, նաև նամակները եւ օրագրերը Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Հիմա, քանի որ Նորվեգիայում նույնպես կարիք կա տարածել Հայոց ցեղասպանության փաստը եւ Կատարինե Բյորնը այն անձն է, ով կարող է կապել Հայոց ցեղասպանության պատմությունը Նորվեգիային եւ լսելի դարձնել մեր ձայնը, նրա թորը որոշել է, որ
թանգարան պետք է հիմնի։ Իր տատիկին նվիրված։ Այո, իր տատիկին նվիրված, որը մեր համար խիստ կարևոր է, քանի որ Նորվեգիայում կպատնվի հայոց ցեղասպանության մասին եւ նաեւ խնդրում եմ մեզնից, որպեսզի այս նվիրատվություններից որոշ բաներ վերադարձնենք, այո, որը իհարկե չենք կարող անել, այո, տարբերակ չկա, որովհետև նրանք արդեն փաստագրված են, ենթադրում եմ, որ եւ նեղանում է, այո, եւ նաեւ փորձում է համոզել, բայց որևէ տարբերակ չունենք, չնայած շատ բարձր են գնահատում իր ջանքերը թանգարանը հիմնելու, բայց դրանք արդեն փաստագրված հանդիսանում են Հայաստանի Հանրապետության թանգարանային ֆոնդի անբաժան մաս։ Մենք մինչև հասանք այստեղ առնվազն 80% այցելուների արտասահմանցիներ էին։ Դուք դրա մասին արդեն ասացիք, որ ցավոք այդպես է։ Ինձ հետաքրքիր է Թուրքիայից այցելուներ գալիս են։ Այո, գալիս են շատ քիչ քանակությամբ 300-400 այցելու ենք տարեկան ունենում, այո, ու կարծեք այդ թիվը հիմնականում անփոփոխ է մնում, ինչքան հիշում եմ, որ լրագրողներին շատ է միշտ հետաքրքրում այդ հարցը, հիմնականում նույն թիվն է հնչում, որ այդ 300-400 այդպես։ Ինչն է նրանց բերում այստեղ ու ինչա տեղի ունենում, երբ նրանք այցելում են թանգարան, ծանոթանում են։ Ինչ դիալոգ է լինում, օրինակ ձեզ հետ։ Չէ, իմ հետ որպես այդպիսին դիալոգ ընդհանրապես չի լինում, նրանք որպես հասարակ այցելու մտնում են թանգարան, շրջում են ու ընդհանրապես նաև մեր աշխատակիցների հետ հիմնականում դիալոգ չի լինում, եթե էքսկուրսավար չեն վերցնում, իսկ սովորաբար չեն վերցնում։ Իսկ բա ոնց է իմանում, որ Թուրքիայից են։ Քանի որ բոլոր այցելուները, ովքեր որ մտնում են, մեր ընդունարանում ճշտում են, որ երկրից են, դա նաև մեզ ստատիստիկ տվյալներ ենք հավաքում, քանի այցելու ենք ունեցել, որ երկրներից, այդպես իմանում ենք, որ Բայց իրանք կոնտակտի դուրս չեն գալի, եկան այցելեցին հետո ինչ-որ մի նմուշ թողնելով կամ փորձելով ինչ-որ բան ասել, կամ ինչ-որ փոփոխություն է իրանց մեջ լինում։ Որ փոփոխություն լինում է, ես գրեթե վստահ եմ։ Այսինքն իրանք սկեպտիկորեն են գալիս, հա, հիմնականում, թե տեղեկացված են գալիս։ Ես ենթադրում եմ, որ երբ կարող են սկեպտիկորեն գալ եւ տեղեկացված, ընդհանրապես, եթե անկեղծ ասեմ ձեզ, չեմ հավատում, որ հնարավոր է այսօր լինել որևէ մի երկրում ու ցանկության դեպքում շատ հեշտ ընդամենը Google-ում Armenian genocide գրելով չտեղեկանալ ցեղասպանության մասին։ Այդ է հետաքրքիր, բայց այդ դեպքում այդ ինչ մոտիվացիա է, որ իրանք նաեւ գալիս են հենց թանգարան Հայաստան։ Գիտեք, քանի որ Թուրքիայում հայոց ցեղասպանությունը շղթվում է պետական մակարդակով, շղթվում է եւ եղելությունը եւ նաեւ սխալ թյուր փաստեր են սովորեցնում իրենց դասագրքերի միջոցով, իրենց ինֆորմացիոն տարբեր ձևերով։ Կարծում եմ, որ գալիս են նաեւ տեսնել, թե մենք ինչպես ենք ներկայացնում հայոց ցեղասպանությունը, գուցե ուզում են տեսնել ինչ փաստագրական հիմք ունենք, ինչ ձևով ենք ներկայացնում, քանի որ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը շատ այսպես փաստագրված է ստեղծված ցուցադրությունը, բոլոր նույնիսկ այստեղ կարող եք տեսնել, որ չունենք ինչ որ մի նյութ դրված, լինի դա լուսանկար, թե տեքստ, որ չունենա իր աղբյուրը։ Հա, այսինքն ամեն ինչ ապացուցված, հստակ, որևէ կասկածի տեղիք չկա։ Բացարձակ ու այսպես ասեմ, մինչև հիմա մեր բոլոր ուսումնասիրությունները եւ նաեւ ցուցադրությունները հիմնականում դրսի արխիվների, այլ գիտնականների ուսումնասիրությունների հիման վրա էին ստեղծվում, քանի որ այսպես մի փուլ անցանք, երբ որ ամբողջ աշխարհին պետք է ապացուցեինք հայոց ցեղասպանության փաստը, բայց քանի որ փառք Աստծո այլևս նման խնդիր չունենք, հայոց ցեղասպանության փաստը ճանաչված է, ինչպես գիտնականների շրջանում, այնպես էլ ընդհանուր աշխարհում, հիմա արդեն նաև հայկական նյութեր ենք դնում շրջանառության մեջ, ավելի այսպես մեր ձայնն ենք լսելի դարձնում։ Կապված նյութերի հետ շատ մեծ ծավալի նյութ կա, որ դեռ բացահայտված չի, ու որտեղ է այդ նյութը։ Տեսեք, հայոց ցեղասպանության մասին նյութեր կան իմ կարծիքով աշխարհի ամեն անկյունում։ Այս չբացահայտվածներից հենց որ գիտենք, որ այստեղ կա այսքան քանակի նյութ, զգալի քանակի, բայց ինչ-ինչ պատճառներով չեն կարող իմանալ, օրինակ, որովհետև Թուրքիայում է, օրինակ, որովհետև չգիտեմ Վատիկանի արխիվներում է ու չեն բացահայտում։ Շատ լավ։ Հիմնական այդ նյութերի փակ լինելը ու ոչ թե չբացահայտված, այլ ուղղակի
անհասանելի, դա թուրքական արխիվների նյութերն են, չնայած կան գիտնականներ, որոնք որոշակիորեն նաև օգտագործում են թուրքական արխիվները, ուղղակի այնտեղ այս 110 տարիների ընթացքում պատկերացրեք արխիվը ինչքան մաքրագործված կլինի եւ շատ հաճախ ասում են, որ օրինակ պատվիրում ես մի վերնագրով նյութ, բայց լրիվ ուրիշ բան են բերում, քանի որ այս բավական երկար տարիներ կար դա անելու, բայց քանի որ հիմնական բոլոր երկրների արխիվները, ասենք Ամերիկայի, Ֆրանսիայի, Անգլիայի, որոնք մեծ դերակատարություն են ունեցել փաստագրելու առումով հայտնի են գիտնականներին, լավ ուսումնասիրված են, օրինակ կարող են փոքր ինչ-որ քաղաքներից դուրս գալ արխիվներ, որոնք ընդհանրապես ոնց որ վերահաստատում են այն գիտելիքը, որ մենք ունենք ցեղասպանության մասին, կամ կարող է, ասենք, օրինակ Մուշի որբանոցի մասին ունենք 10 աղբյուր, ավելանա 11-րդ աղբյուրը, կամ մի դետալ, որը որ մինչև այդ չգիտենք։ Եվ քանի որ Վատիկանի մասին խոսեցիք, կարող ենք գնալ այնտեղ եւ ես ցույց տամ Վատիկանի արխիվի Վատիկանի կողմից տպագրված 7 հատորանոց նյութը հայոց ցեղասպանության եւ հայկական հարցի վերաբերյալ։ Շատ լավ։ «2015 թվականին այս 7 հատորով տպվեց Վատիկանի արխիվների նյութը հայկական հարցի եւ հայոց ցեղասպանության մասին։ Այս առաջին հատորը 1894 թվականից է սկսվում եւ վերջին հատորը ավարտվում է 1925 թվականով եւ այս 7 հատորներով մեծամասամբ Վատիկանի արխիվային նյութերն են ներկայացված, այնպես որ արխիվը Վատիկանի արխիվը նույնպես հասանելի է, այսինքն հիմնականում եվրոպական երկրներ, հայտնի երկրներ, որտեղ սահմանափակում չկա արխիվների այսպես մուտքի արխիվները բաց են, հետաքրքիր բացահայտումներ օրինակ կարող են լինել Հնդկաստանի արխիվների հետ կապված, որովհետև մի քանի հազար, տասնյակ հազար հնդիկ զինվորներ են որպես պատերազմական գերիներ եղել Օսմանյան կայսրությունում ու եղել են Միջագետքի անապատներում եւ նրանցից շատերը ականատես են եղել հայոց ցեղասպանությանը, բայց Հնդկաստանի արխիվները նույնպես բաց են, դրանք նույնիսկ on-line դրված են ամբողջությամբ եւ մեր հետազոտողները օրինակ այդտեղից կարող են նյութեր բացահայտել, այս մեր ցուցադրության մեջ մենք նաև երկու հնդիկի ենք ներգրավել, որոնցից մեկը հենց պատերազմի գերի է եղել է Ռասուլայնում, որտեղ որ հայերի կոտորածների գլխավոր վայրերից մեկն է եղել եւ իր հուշերում, որը առաջին անգամ նույնիսկ 1918 թվականին է դեռևս տպագրել, խոսել է հայերի կոտորածների մասին։ Այցելուների հետ կապված եւս մի հարց ինձ մոտ առաջացավ, երբ պատմում էի, ահագին շատ երեխաներ կային։ Դուք ասացիք, որ 8-րդ դասարանից են գալիս, բայց ես ավելի փոքր տարիքի երեխաներ տեսա։ Այստեղ սահմանափակում չկա տարիքային, այսինքն ըստ ձեզ չպիտի լինի ինչ-որ տարիք, որից սկսած նոր արժի այցելել այստեղ։ Իրականում մենք խորհուրդ չենք տալիս մեր այցելուներին, ովքեր երեխաների հետ են, 13 տարեկանից ցածր երեխաների հետ մտնել թանգարան եւ սովորաբար մեր աշխատակիցները զգուշացնում են, որ մենք խորհուրդ չենք տալիս եւ թողում ենք արդեն ծնողի հայեցողությանը։ Շատերը ասում են ոչինչ ամեն դեպքում կվերցնենք, բայց եթե գլոբալ ձևով նայենք հարցին եւ նայենք օրինակ հрьяաների փորձը, իրենք կրթական ծրագրեր հոլոկոստի հետ կապված անում են շատ վաղ տարիքից, նույնիսկ մանկապարտեզներում, իհարկե ոչ այդ ամբողջ դաշնությունների, բայց կոնցեպտների, արժեքների միջոցով նաև դաստիարակում են իրենց երեխաներին եւ մենք եւ աշխատում ենք այդ ուղղությամբ եւ շատ ճիշտ կլինի, որպեսզի մենք նույնպես նման մոտեցում ունենանք եւ հայոց ցեղասպանության մասին մեր երեխաներին թեկուզ արժեքների միջոցով սկսենք սովորեցնել մանկապարտեզներից։ Էդիտա, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ վերջում ինչի համար Թանգարան ինստիտուտի աշխատակցին դուք կհեռացնեք աշխատանքից։ Ինչի համար գիտեք, մինչև հիմա նման դեպք երևի չի եղել, հիմնականում բոլորը մեծ հարգանք ու պատասխանատվություն ունեն հայոց ցեղասպանության նկատմամբ իրենց աշխատանքի եւ այս վայրի որպես սրբավայրի, կարծում եմ, եթե խախտվի այդ մոտեցումը եւ այդ նույն հարգանքը չզգամ, գուցե դա լինի հնարավոր պատճառ, բայց հուսով եմ չենք ունենա նման դեպք։ Շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։